Ուզբեկստանի խորհրդարանը Ռուսաստանին խորհուրդ է տվել իր գործով զբաղվել։ Պատգամավորն այսպես է արձագանքել Ռուսաստանի արտգործնախարարության հարցմանը, որով Մոսկվան բացատրություն էր պահանջել Տաշկենտից դպրոցներից մեկում տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ։ Դեպքը սեպտեմբերի 23-ին էր եղել։ Երեխայի մոր խոսքով ռուսերենի ուսուցիչը ծեծել է իր երեխային, երբ նա խնդրել է դասն անցկացնել ռուսերենով ուզբեկերենի փոխարեն։ Կադրերում երևում է, թե ինչպես է ուսուցիչը կոպտորեն աշակերտին հանում գրասեղանի մոտից, հրելով տանում գրատախտակի մոտ, բռնում պարանոցից ու ծեծում, ինչից հետո երեխան կորցնում է հավասարակշռությունը։ Հաղորդվում է, որ ուսուցչուհին աշխատանքի ընդունվել փորձաշրջանով և դեպքը տեղի ունեցել նրա աշխատանքային առաջին օրը։ Երեխաների իրավունքների պաշտպանի գրասենյակը հետաքննություն է սկսել, տեսանյութը տարածվել էր ռուսական սոցհարթակներում։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել էր, որ այս հարցն իրենց ուշադրության կենտրոնում է և որ Մոսկվան ուզբեկական կողմից պաշտոնական պարզաբանում է խնդրել ու պահանջել միջոցներ ձեռնարկել մեղավորի դեմ։ Ի պատասխան Ուզբեկստանի խորհրդարանի ստորին պալատի ներկայացուցիչը Ռուսաստանին կոչ է արել զբաղվել սեփական խնդիրներով։ Ուզբեկստանի քաղաքացու երեխայի իրավունքները խախտվել են Ուզբեկստանի դպրոցներից մեկում և միջոցներ կձեռնարկվեն Ուզբեկստանի ժողովրդի անունից գրված օրենքների հիման վրա։ Կրթության փորձագետ Կոմիլ Ջալիլովն էլ ասել է, մեջբերում եմ, հյուսիսում գտնվողներին, ովքեր իրենց դեռ համարում են մեծ եղբայր կամ մեծ քույր, կարող ենք ասել, որ Ուզբեկստանն ինքնիշխան պետություն է և որ Ուզբեկստանի դպրոցների կարգապահության խնդիրները մենք ինքներս կարող ենք լուծել։ Ավելի ուշ Ռուսաստանի ու Ուզբեկստանի արտգործնախարարները հանդիպել են Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակում։ Ըստ Ուզբեկստանի արտգործնախարարի, ընդգծվել է միմյանց ներքին գործերին չմիջամտելու սկզբունքի կարևորությունը։ We'll be right back.